Ողջույն բոլորին, բարև ձեզ։ Ես Արփինե Զարգարյանն եմ, Corporate Affairs, Pixar-ի Corporate Affairs բաժնից, որպես coordinator, այսպես ասած, եւ այսօր մենք որոշեցինք Անի Գրիգորյանի հետ, ով ներկայացնում է օգտատիրոջ հաջողության թիմը, որպես ղեկավար թիմի, միասին որոշեցինք, որ մի քիչ edutainment-ի նախորդ ներողություն որոշեցինք, որ նախորդ ձևաչափերի համեմատ մի քիչ ավելի տարբեր ձևաչափով ներկայանանք եւ ասեմ, որ նախ պիտի շնորհակալություն հայտնեմ նախարարությանը, բարձր տեխնոլոգիաների նախարարությանը, որ ընձեռնել են մեզ այս հնարավորությունը եւ edutainment շարքի, այսպես ասած, կրթական շարքում նաեւ ներգրավել են Pixar-ին եւ այսօր Pixar-ի կողմից երրորդ մասնագետին ենք մենք ներկայացնելու edutainment շարքում կազմակերպված նախարարության կողմից եւ այսօր Անի Գրիգորյանն է լինելու, բայց ելի եմ նշում, որ նախորդ անգամների համեմատ մենք փորձեցինք մի քիչ որդեգրել տարբեր ձևաչափ եւ ավելի զրույցի տեսքով ենք ներկայացնելու մասնագիտությունը ձեզ։ Անին իր գիտելիքով, իր նախկին փորձով կկիսվի մեզ հետ եւ ես իրեն այդպես ընդհատելով եւ հարցեր տալով կփորձեմ ինչ-որտեղ դառնալ այդ ինտերակտիվ պատճառը մարդկային, որը դուք պիտի լինեիք իրականում։ Եթե հարցեր ունենաք իհարկե Անին, կարող եք կոմենտների բաժնում նշել, ես կփորձեմ հղել այդ հարցերը նաև Անին եւ միասին հաճելի 1 ժամ եւ հետաքրքիր ինֆորմատիվ 1 ժամ անցկացնենք։ Անի ջան, ողջույն։ Ողջույն բոլորին, շնորհակալություն ներկայացման համար Արփինե ջան, ու նաև շնորհակալ եմ, որ երկուսով ենք անելու, ինտերակտիվ զրույց եմ ակնկալում։ Մերսի։ Անի ջան։ Անի ջան, եթե սկսենք այսպես զրույցը բացել, հա, ես կուզեի դու մեկ հատ նախ ներկայացնես, թե ինչա իրանից ենթադրում ընդհանրապես հիմնական զրույցը որ պիտի ունենանք, ինչ է իրենից ենթադրում օգտատիրոջ հաջողության թիմը։ Եթե ուզում ես, կարող ես հենց այդտեղից էլ սկսել, եթե ոչ, կարող ես նաև մի քիչ ավելի մանրամասնել քո մասին, ներկայացնես քեզ։ Երևի ներկայացնեմ ինձ, քանի որ մենք խոսելու ենք ճանապարհի մասին, դեպի օգտատիրոջ հաջողություն ու այս դեպքում կարելի է նաև համարել, որ ես էլ եմ հենց այդ նույն օգտատերը ու հաջողության եմ հասել ինչ-որ չափով։ Սովորել եմ սկզբնական կրթությունը ստացել եմ Հայաստանում, բարձրագույն կրթությունը լեզվաբանական համալսարանում անգլերեն լեզվով, հետո տեղափոխվել եմ Չինաստան, կրթության գիտության նախարարության կրթաթոշակ շահելով եւ այնտեղ սովորելով արդեն չինարեն լեզու եւ մասնագիտացել եմ չինարենի դասավանդում արտասահմանցիներին մասնագիտության մեջ, վերադարձել եմ Հայաստան, սկզբում զբաղվել եմ ներգնա туриզմով, չինացի զբոսաշրջիկների հետ էի աշխատում, դասավանդում էի չինարեն լեզու, բայց հետաքրքրությունների սահմանը երբեք չի եղել այդքան, այսինքն լիքը ուրիշ հետաքրքրություններ եմ ունեցել, բայց դրանք բոլորը եկել են կապվել են չինարեն լեզվի եւ չինական շուկայի շուրջ։ Այսինքն հիմա սահուն չինարեն ես խոսում, չէ՞ Անի։ Այո, այո։ Եվ որոշ ժամանակ աշխատելուց հետո որոշում եմ տեղափոխվել Միացյալ Նահանգներ, աշխատանք փնտրել, բայց այդ ժամանակ միևնույն ժամանակ ծանոթանում եմ Pixar-ին, իմանում եմ ինչ կազմակերպություն է Pixar-ը եւ հրավեր եմ ստանում աշխատանքի ու արդեն մինչ օրս 2.5 տարի է համարյա աշխատում եմ Pixar-ում, ապրում եմ Երևանում եւ սա կարելի է նաեւ համարել հաջողության բանաձև, դեպի հաջողության գնալու ուղի, որովհետեւ գտել եմ իմ հետաքրքրությունը, կապել եմ աշխատանքից եւ ոնց որ հաճելին կապում ես աշխատանքիդ հետ ու ունենում ես այդ հաջողությունը։ Հիմա տվյալ դեպքում, եթե մենք փորձենք նույն ձևի մեր հաճախորդին էլ սպասարկենք, մեր ոլորտում հաճախորդը կփոխենք, այս բառը փոխենք մեր թոքի ժամանակ օգտատեր բառով, որովհետեւ մեզ մոտ օգտատեր ենք օգտագործում user բառից ելնելով։ Մեր թիմն էլ կոչվում է user success եւ այստեղով գալիս եմ այն հակվածությանը, որ թիմը ամբողջությամբ աշխատում է օգտատերին, Pixar օգտագործողին բավարարելու եւ իր կարիքները հոգալու համար այնքանով, որ դու գալիս ես օգտագործում ես մեր product-ը եւ դու առաջին հերթին հենց շփվում ես մեր թիմի հետ։
Շփումը տարբեր ձևերի է լինում, կարող ես դու email գրել մեզ, chat-ով մեզ հետ զրուցել եւ այլն, բայց այս դեպքում դու product-ը առաջինը քաշելով ծանոթանում ես product-ի հետ եւ գտնում ես մեզ, մեր թիմին։ Աննի ջան, այսինքն ոնց որ նոր ինքդ համառոտ ասեցի, որ փորձում ենք user-ին աջակցել, նույն ինքը support անել, մենք նաեւ շատ հաճախ գրասենյակում ձեր թիմին դինում ենք որպես support team։ Այո, այսինքն հազվադեպ ենք ասում user success, ճիշտ է։ Այո, սպասարկման թիմ։ Հենց այստեղ օֆիսում էլ չէ, միշտ ասում ենք, որ support team-ը մեզ միշտ support-ը անում։ Ահա, ճիշտ է։ Ելնելով։ Եվ այսպես աշխատանքային մասին խոսելով, աշխատանքային իրավիճակը, որ support team-ը կամ հենց նույն user success team-ը, որ այսուհետ այդպես կոչենք, իրենք աշխատում են, ես գիտեմ, որ շատ խիտ աշխատանքային գրաֆիկ ունեք, որովհետև ինչպես եւ գիտենք, հավելվածը աշխարհով մեկ է տարածված, որ նշանակում է ժամային տարբեր գոտիներ կան եւ օգտատերերը տարբեր ժամային օրվա տարբեր ժամերի են կապ հաստատում քո թիմի հետ։ Եվ մասնավորապես հիմա, որ աշխատանքը տանից են անում, work from home, այսպես եզրույթով եթե ասեմ, կարող ես նկարագրել, որ հիմա այն ինչ որ անում են տանից աշխատելով, ինչ ընթացք է, ինչ մարտահրավերներ ունեք, որպես թիմ, որպես այդ ժամային գոտիներն էլ հաշվի առնելով, հա, որ 24 ժամ փաստացի աշխատում եք։ Եվ միևնույն ժամանակ, այս թող շատ դաժան չհնչի, ինչ դրական կողմեր ունի, հա, աշխատանքը ձեր։ Հա, ուրեմն work from home վիճակը, հեռահար աշխատանքը մեզ համար նորություն չէր, որովհետև ինչպես դու նշեցիր, թիմը աշխատում է շաբաթը 7 օր, այսինքն այն հանգստյան օրերը, որ օֆիսը չի աշխատում, մնացած թիմերը չէին աշխատում, մենք աշխատում ենք ու երբ որ մենք տեղափոխվեցինք արդեն տնից աշխատելու, մեզ համար շոկային ու ստրեսային իրավիճակ չէր, որովհետև արդեն ունեցել ենք այդ փորձը եւ գալով work from home ասվածին, Pixart ունի շատ լավ մշակույթ, մենք արդեն քանի տարի է օգտագործում ենք work from home հնարավորությունը, ամսական 2 անգամ հնարավորություն ունենք օֆիսից դուրս աշխատելու հնարավորություն, ունենալով այն բոլոր գadgetները, որոնք մեզ պետք են օգտատիրոջը սպասարկելու համար, մենք կարող ենք դրսից աշխատել ու այս փուլով տրանզիցիան մի օֆիսից դեպի ոչ օֆիսային աշխատանք ունենալուն շատ շոկային չէր մեզ համար, իհարկե մարդկային շփումը, կոլեգայի հետ օֆիսային շփումը դա չի լրացնի, բայց մենք hangout-ներով եւ meeting-ների Եվ Zoom-ում նման պատկերներ դնելով, հա, օֆիսի պատկեր դնելով, փոխելով, օֆիսը հիշելով ու կարոտելով շփվում ենք ամեն օր։ Հենց որ մեզ համար դա փորձություն չէր։ Իրականում կան մեծ կազմակերպություններ, օրինակ հենց Slack-ը, որ մենք օգտվում ենք Slack-ից, որը ներքին հաղորդակցման մեր գործիքն է, ֆիզիկական օֆիս չունի ընդհանրապես Slack-ը, այսինքն ի սկզբանե այդ մարդիկ օֆիս չեն գնում ու տնից աշխատում են։ Այո, երբևիցե իրանք օֆիս չեն ունեցել, ճիշտ ես ասում, Անի ջան։ Հիմա մենք էլ ենք փորձում այն ժամանակը ինչքան որ տանը պետք է անցկացնենք, փորձում ենք տեսնել թե ինչպես կհաջողենք։ Կարող ես ինչ-որ հետաքրքիր թվեր, հետազոտություններ, որ դու արել ես այս հարցով տանից աշխատելու հետ կապված կկիսես, մեզ հետ խնդրեմ։ Հա, իհարկե, հենց օրերս հետ էինք նայում, թիմի հետ նայում ենք ու ինձ էլ էր հետաքրքիր, քանի որ տվյալների հետազոտությունը Ամերիկայում շատ ավելի խորն է արվում ՏՏ ոլորտի շրջանակներում։ Ես այսպես նայում եի ու թիմի հետ կիսվում էի այն թվերով, որոնք գտել եմ, ուրեմն 2005 թվականից մինչև 17 թվականի հետազոտությունները ցույց են տալիս, որ Ամերիկայում հեռահար աշխատանքը աճել է 159%-ով ու 2017 թվականի դրությամբ Ամերիկայի բնակչության 3.4%-ը ամբողջովին անցել է հեռահար աշխատանքի, այսինքն առաջին օրվանից ընդունվելով աշխատանքի, իրանք տնից են աշխատել ու օֆիսում չեն գտնվել, դա էլ բնակչության մոտ 5 միլիոնն է, որը քիչ չի, ու ենթադրաբար այս բոլոր թվերը, ինչ որ մենք խոսում ենք, շատ ավելի ակնառու են ՏՏ ոլորտի աշխատողների համար եւ նաեւ research-ները ցույց են տալիս, որ աշխատողները ասել են, որ 24%-ով նրանք ավելի ուրախ եւ պրոդուկտիվ կլինեին աշխատանքի մեջ, եթե նրանց հնարավորություն ընձեռվեր ամսական 1 անգամ աշխատել տնից։ Հիմա այդ դեպքում մենք ունենք 2 օրվա հնարավորություն, որը տոկոսային առումով շատ ավելի մեծանում է։
Եվ իսկ ինչ վերաբերվում է user success, ավելի շատ շուկայում հայտնի customer support թիմերի համար, մեծ մասը 54% Ամերիկայի կազմակերպությունների միջնորդ մարմիններից է օգտվում, այսինքն վարձում է թիմ կամ անհատներ ոչ company-ից, ոչ իրենց հենց product-ի մեջից, որպեսզի նրանք կարողանան համացանցով աշխատանք անել նրանց համար, այսինքն տվյալ դեպքում դու ոչ միայն օֆիսում չես գտնվում, այլ սերվիս ես տրամադրում այդ product-ին, անելով նրանց customer support-ը։ Այո, շատ հետաքրքիր ոլորտ է միջայլոց։ Իրականում, քանի որ մենք հիմա նենց շրջանում ենք ապրում, որ ունենալով կապ եւ գործիք մենք կարող ենք տնից նստել եւ աշխատանքը փնտրել ու գտնել։ Եվ ինչ արձագանքներ ես ստանում քո թիմի անդամներից, դու որպես թիմի ղեկավար եւ հաշվի առնելով այն տեղեկությունը, որ նոր տվեցիր նմանատիպ աշխատանքի մեջ լինելով, ինչ արձագանքներ ես ստանում քո թիմի ամեն մի անդամից այն մասին, թե իրենք տանից աշխատելով ինչ արդյունավետություն ունեն կամ թեկուզ ինչ խնդիրներ ունեն, հա։ Որպես թիմի ղեկավար ինքս կարող եմ փաստել, որ արդյունավետությունը աճել է մի քանի անգամ թիմի շրջանակներում, հենց իմ թիմի շրջանակներում, եւ ընդհանուր ֆիդբեքը, որ ստանում եմ, շատ ավելի դրական է աշխատել տնից մեծ մասի համար, ոչ բոլորի, ու արդեն մտածմունք է առաջանում, երբ որ վերադառնանք օֆիս, կարող է work from home-երը շատ ավելի շատ ուզեն աշխատողները։ Հիմա էլ պետք է դրա մասին մտածենք, թե միգուցե շաբաթական 2 անգամը սարքենք շաբաթական ամսական 2 անգամը սարքենք շաբաթական 1 կամ 2 անգամ։ Եղել է որ երբևից, այսինքն ինձ պատահել է շաբաթ կամ կիրակի օր ա եղել եւ անհրաժեշտ ա եղել մեր գրասենյակ գնամ եւ վստահաբար միշտ այդ օրերին support team-ից, նույն user success team-ից մարդ եղել է ներկա գրասենյակում էլի, իրենք նախընտրել են գալ գրասենյակ։ Այո։ Անի ջան, ուզեի որ այսինքն թիմի աշխատանքի դժվար կողմերի հետ մեկտեղ մենք շատ տարբեր հաջողության պատմություններ գիտենք հենց այս թիմից։ Կկիսվես, եթե կա որևէ հաջող պատմություն, որ վստահ եմ կլինի, հաջողության որևէ պատմության հետ կկիսվես։ Հա, իհարկե, տեսեք, համաշխարհային շուկայում էլ customer support թիմերը դրանք տրամպլինային թմեր են, որտեղ դու գալիս ես, ճանաչում ես այն product-ը կամ այն աշխատանքը, որ անում է քո կազմակերպությունը, որովհետև դու ուղղակիորեն շփվում ես ում հետ, հաճախորդի հետ, օգտատիրոջ հետ։ Ու այդտեղով դու օրական սկզբունքով ել ավելի լավ ես ճանաչում, որովհետև ստանալով այդ բոլոր հարցերը եւ խնդիրները եւ առաջարկները նույնիսկ քո օգտատիրոջից, դու սկսում ես մտածել, թե ոնց է աշխատում քո product-ը, հասկանում ես տեխնիկական մասը product-ի, այն հետևի մասը, որը օգտատերը չգիտի, բայց դու օգտատերին պետք է սպասարկես ու դու ինքդ պետք է այդ շատ լավ հասկանաս։ Այստեղ այդ տրամպլինային սկզբունքով գալիս է եւ դուրս է գալիս մարդկային ներուժի շրջանառությունը, որը Pixart-ում մենք շատ տեղ ենք տալիս դրան, որովհետեւ գալով user success team, support team, դու կարող ես ինքդ ինչ որ ժամանակ ամեն մեկի համար անհատական է այդ ժամանակը, ժամանակի ընթացքում հասկանալ, թե քո հմտությունները կամ քո արդեն իսկ սովորածը որտեղ կարող ես կիրառել։ Եթե լսել ենք edutainment-ի նախկին թոքերը իմ գոլեգաներից, Սարգսից եւ Թալինից, իրանք էլ հենց խոսում են QA-ության, UX UI, product design-ի մասին ու կարող եմ նշել, որ այս պահին մեր օֆիսի շատ աշխատողներ, այդ թվում product manager-ներ, product designer-ներ, QA-ներ, մարքեթինգի մասնագետներ, հենց աճել են, հենց եկել են user success team-ից, այսինքն գալով ճանաչելով product-ը, նրանք հասկացել են, թե որ ուղղությունն է իրենց ավելի հետաքրքիր, ավելի տեխնիկական, թե մարքեթինգն է իրենց հետաքրքրում, թե նույնիսկ մնացել են մեր թիմում, որովհետև օգտատիրոջ հետ շփվելը կամ որովհետև օգտատիրոջ հետ շփվելը, պատկերացնում եք, չէ, ամեն օր նոր գործ է, ամեն օր նոր գույն, նոր հետաքրքրություն է քո մոտ առաջանում, որովհետև ամեն օգտատեր մի ձև է քեզ գրում, ու դու մի ձև ես իրեն պատասխանում, որովհետև հասկանում ես էմպաթիայով ես մոտենում user-ին ու դու պետք է լրիվ բավարարես իր կարիքները։ Ճիշտ է։ Դեպքում նաև թիմից կուզեի շեշտել Տիգրանին Հակոբյան, մեր թիմի անդամներից մեկն է, ով մասնագիտությամբ տնտեսագետ, աուդիտոր խորհրդատու է եղել, երկար տարիներ աշխատել է, դրսում է սովորել ու ընդունվել է մեր մոտ աշխատանքի հենց user success team-ում։ Ես երբ որ Տիգրանի հետ ինտերվյու էի անում, զրուցում ենք, ասեցի ինչու ՏՏ ոլորտը եւ ինչու support-ը, որտեվ այն աշխատանքը ու մասնագիտությունը, որ դու ունես, ընդհանրապես կապ չունի։
ինքը ասաց, որ դա ոլորտը իրեն շատ հետաքրքրում է ու կարծում է, որ հենց այդ իմ ասած, որ կարծում է, որ product-ը ճանաչելու համար շատ առաջին հերթին պետք է օգտատիրոջը ճանաչել։ Տեսնես ով է օգտագործում քո product-ը ու հետագայում դու տեսնես, թե որտեղ ես քեզ տեսնում։ Տիգրանը արդեն իսկ հետաքրքրված է հենց product-ով ու հիմա օգտատիրոջ հետ խոսելուց product manager-ի նման է մտածում, թե ոնց պատասխանի user-ին։ Շատ լավ, այսինքն եթե այսպես մի քիչ փորձեմ ավելի տենց համապարփակ քո ասածն ասեմ, դու համարում ես եւ փորձը ցույց է տալիս, որ user success team-ը լավ ճանապարհ է հարթում եւ լավ ուղի է բացում դեպի ինչ որ ցանկացած կամպանիայում եթե կա նմանատիպ team, ինքը ճանապարհ է բացում դեպի այլ բաժիններ, department-ներ այսպես ասած, հա, եւ դու ավելի ուղղակի առնչություն ես ունենում հենց product-ի հետ, հենց product-ի կազմավորման հետ, զարգացման հետ եւ այլն, չէ՞։ Ես իհարկե չեմ ուզում մեր այս live դիտողների համբերությունը չարաշահեմ ու ուզում եմ խնդրել, որ դուք եւս հարցեր տաք, այլապես ես անընդհատ կարող եմ անին խոսացնել, ցանկալի է որ դուք եւս դες հետաքրող հարցեր տաք։ Հարցել, միջև մյուս հարցին անցնելը, այ մի բան էլ հիշեցի, կուզեի նշել, եթե եմ սխալվում, հետո գոլեգաներիցս կճշտեմ, բայց Լիլիթ Պետրոսյան, մեր product manager-ներից մեկը, ժամանակին եղել է Lee Support team-ի անդամ ու այդ ժամանակ հավելվածը մեր հայերեն լեզվով դեռ չի եղել։ Եղել այն բոլոր լեզուները, որ հիմա կան, բայց հայերենով դեռ չենք գրել հավելվածը ու Լիլիթը հենց նախաձեռնում է, տեսնելով, որ հենց իր կաշվի վրա զգալով, որ հայերեն լեզվով չկա գոյություն չունի մեր app-ը, հենց ինքը սկսել է նախաձեռնել է ու հիմա մենք Pixart-ը հայերեն լեզվով նույնիսկ ունենք իշնորհիվ Լիլիթի։ Շատ լավ օրինակ է, փաստորեն նաև product-ը շահում է նման ձգտող անձնակազմ ունենալուց, էլի։ Մենք էլ սովորում մի քանի օտար լեզու մեր օգտատերերից, այդ թվում ինդոնեզերեն եւ այն բոլոր լեզուները, որոնց հետ առաջնություն չենք ունել, հիմա ունենք արդեն արտահայտություններ, որոնք թիմի ներսում հումորային բան երանգ են ստացել, որովհետեւ ասում ենք, թե մենք ինդոնեզերեն գիտենք եւ մնացած այն բոլոր լեզուները, որ Հայաստանում չգիտեն։ Շատ լավ, հա, իսկապես ձեր թիմը բազմալեզու է, այդ Բաբիլոն կոչվածը լավ առումով, լավ իմաստով ձեր թիմում գոյություն ունի։ Մի ուրախ լուր ունեմ քեզ, Անի։ Մենք հարցեր ենք ստանում։ Ես հիմա կուզեմ ընթերցել առաջին հարցը, ես էլ եմ առաջին անգամ ընթերցում։ Ինչպիսի հմտություններ են, ճիշտ է, այս հարցը սպասելի էր։ Ինչպիսի հմտություններ են հարկավոր ձեր թիմի անդամ դառնալու համար, արդյոք ունեք հիմնական մարդկային հատկանիշներ, որոնք պետք է մասնագետը ունենա։ Շատ լավ հարց է։ Երևի թե բանով ես նշել եմ այդ հարցը ինձ մոտ, որ անպայման նույնիսկ եթե հարց չլինի, անպայման պետք է ասեմ, բայց ժամանակից առաջ ընկնելով ասեմ, որ այս մեր edutainment talk-ը համընկավ այն ժամանակ, այն շաբաթվա հետ, երբ որ մենք արդեն job posting ենք արել մեր թիմում մասնագետ փնտրելու համար ու այն բոլոր qualification-ներն ու հմտությունները, որոնք մենք պահանջում ենք մասնագետից, որպեսզի մեր թիմ միանա, ամբողջովին նշված են այնտեղ ու Արփինե ջան դեմ չես լինի, մենք share անենք այդ link-ը live-ի ժամանակ կամ նույնիսկ հետո live-ից հետո կարող ենք Ահա, սիրով, ճիշտ բան ես ասում։ Հիմա վստահ եմ ենք ընթացիկ հենց կոմենտների բաժնում կարող ենք տեղադրել անպայման եւ թող ովքեր որ դիտում են հիմա մեզ live եւ հետագայում նաեւ նախարարությանը կխնդրենք որ ձայնագրության դեպքում էլ կոմենտների բաժնում տեղադրեն, որտեղ չէ որ ինքը ժամանակավոր է, մշտական տեղ չենք դնի, բայց անպայման այո դնենք, ովքեր որ հետաքրված են, անպայման թող դիմեն մեծ սիրով։ Երևի տեխնիկական գիտելիքները այս պահին չնշեմ, այնտեղ արդեն job posting-ի մեջ ամբողջությամբ նշված է, բայց լեզուների իմացությունը, այս պահին արդեն job posting-ի մեջ կտեսնեք, թե որ լեզուներն ենք փնտրում այս պահին։ Սպասարկման ոլորտի հետ փորձը ցանկալի է եւ ուժեղ leadership skill-եր ունենալ, այսինքն շատ լավ ճանաչել ոչ միայն մեր product-ը նախնական բազայով, այլ նաև կարող հասկանալ ոլորտի ինովացիաները եւ սիրել դրանք, որովհետեւ Pixart հավելվածը իրականում ինքը հոբից բացի աշխատանքա շատերի համար հոբից զատ աշխատանքա
ու մենք այդ բոլորը կարողացել ենք համատեղել իրար, այսինքն սիրելով ֆոտոխմբագրությունը, սիրելով նկարների հետ խաղալը եւ կարողանալ նրանց ցուցադրել այն Մեր լեզվով ասած նկարների բզբզելը, հա։ Մենք նաև սիրում ենք storytelling ասվածը ու այդ մենք կարողանում ենք Pixar-ով storytelling անել ու շատ կարևոր է որ հենց այդ սերը լինի մեջից ձեր։ Իսկ մնացած qualification-ներն ու հմտությունները արդեն job posting-ի մեջ շփոթակ կխնդրեմ ով հետաքրքրված է անցնի ու ստուգի։ Մի հարց էլ կա, բայց ես ուզում եմ նախորդ հարցին մի հատ հավելյալ հիմա այսպես մտքիս եկավ մի հարց քեզ տամ Անի ջան։ Դու երբ հարցազրույց ես անում քո թիմին նոր թիմակից ընդունելու համար ամենաառաջին բանը, որը գնահատում ես հարցազրույցի եկած դիմորդում կարևորում ես ո՞րն է այդ հատկությունը, որ շատ հաճախ կարևորում ես, որ շատ հաճախ փնտրում ես, փորձում ես գտնել դիմորդի մեջ։ Հաղորդակցության հմտություններ ինձ թվում է, որովհետև հենց communication skills, որովհետև մենք բացի այն, որ թիմային աշխատանքից զատ, որովհետև մեր աշխատանքը հիմնականում հենց հիմնված է թիմային աշխատանքի վրա, թե ինչպես կարող է candidate-ը քո հետ հաղորդակցվել, քո հետ շփվել, որովհետև պատկերացնում ես, եթե քո հետ ոնց է շփվում, ուրեմն նույն ձևի օգտատիրոջ հետ է խոսալու, օգտատիրոջն է հասկացնելու, որովհետև շատ դեպքերում հավատացեք օգտատերը իր մեսեջը երբ որ գրում է ուղարկում է մեզ, կարող է ոչ հասկանալի նկարագրի իր խնդիրը կամ իր feedback-ը, որ ուզում է տա, ուստեղ արդեն decoding է գնում, ու պետք է հասկանաս, թե քեզնից ինչ է ուզում, որ հասցնես կամ տեխնիկական թիմին կամ product manager-ներին ասել, որ նայեք ձեր կտորը օգտագործելով օգտատերը չի հասկացել սա, flow-ն իրանց համար པարզ չի եղել։ Այստեղ արդեն գալիս է UX UI-ի կտորը, այսինքն ամբողջությամբ հաղորդակցությունն է։ Մենք վերցնում ենք օգտատիրոջից ու կարելի է ասել բոլոր cycle-ներով անցնում ենք Pixar-ում։ Դրա համար էլ օֆիսում մենք նստում ենք ամենակենտրոնական տեղում, մեջտեղում հենց օֆիսի, որպեսզի կապենք օֆիսի աջ եւ ձախ թիմերին իրար։ Այո, այսինքն այս պատկերի մեջ որ ես ունեմ, չէ, տեղ դուք չեք երևում, իմ դիմացն եք։ Հա։ Ճիշտ է։ Լավ, ափսոս, չեղավ ցույց տայինք։ Երկրորդ հարցը, որը բավականին հետաքրքիր հարց է, ինչ մեթոդներ կամ խաղեր ունեք սիրելի լիցքաթափվելու համար ձեր թիմում։ Շնորհակալություն հարցի համար, բավականին հետաքրքիր է։ Rubik Kubik, puzzle։ Այդ ֆիզիկական խաղերը շատ են ու օֆիսում ընդհանրապես բացի մեր թիմից coffee break-ների կամ լանչերի ժամանակ ամբողջ օֆիսը երուզերի մեջ է, որովհետև ինչ որ խաղերով ենք զբաղվում, այդ մի ժամ կամ քանի ժամ որ ունենք ազատ ժամանակ, տրամադրում ենք ոչ աշխատանքին, որ լիցքաթափվենք։ Իսկ տվյալ դեպքում մեր թիմի համար երևի թե քանի որ մեր թիմը բազմազգ է, մենք ունենք ճապոնացի թիմում, ունենք դրսում ապրած եւ ոնց որ մշակույթի կրողներ ու փորձում ենք տեսնել թե օրինակ, չգիտեմ, Ճապոնիայում հայտնի խաղը որն է, կարող է դա խաղանք կամ Չինաստանում, երբ որ ես Չինաստանում եի ապրում, մենք այս խաղն ենք խաղում, բայց հիմնականում այն խաղը որ հիշեցի, heads up-ն է, բառերով, երբ որ նկարագրում ես բառերը ու շատ ժամանակ մոռանում ենք որ օֆիսում ենք ու կարող ասենք, բայց հիշեցի եւ այլն։ Այդ ձև մենք կտրվում ենք աշխատանքից, բայց նաև միևնույն ժամանակ զարգացնում ենք մեզ սովորելով նոր բառեր։ Այստեղ կոմենտում ինչ-որ մեկը գրել է լորեցի էլ ունենք։ Ճիշտ է, Անի։ Կարող է։ Թիմում այո ունենք լորեցի։ Այո։ Չգիտեմ ինչու տենց հատուկ նշվեց, բայց օքեյ։ Նորվան մարտի խաղեր ենք խաղում երևի։ Կարող է։ Մյուս հարցը, որ նորից թիմին է վերաբերվում, քանի հոգի է ձեր թիմը, եւ վստահ եմ սա տատանվող է, կարող ես Անի ջան ներկա թիվն ասես, եւ հիմնականում ինչ մասնագետներ են, ինչ կրթություն ունեն։ Եվ այս հարցին պատասխանենք, չէ՞ որ մենք մի հարց էլ նախատեսել ենք, եթե կուզես այս հարցին պատասխանենք այնպես, որ ինչ որ կոնկրետ կամ հստակ որևէ պահանջներ ունենք թիմ մուտք անող դիմորդին, թե ավելի ազատ եւ լայն հմտությունները բավականին կարող են բավարարել, որպեսզի թիմ մտնել իրենք։ Ուրեմն քանի հոգի են սկզբից ասենք։
Թիմում այս պահին 16-ից 17 հոգի աշխատող ունենք Երևանի օֆիսից, ունենք նաև Չինաստանի Պեկինի օֆիսից մեզ հետ աշխատող գոլեգա։ Հմտությունները հիմնականում կրթության անցնենք, թիմի հենց այդ եմ ասում, որ թիմի երևի 50-50 կարող է բաժանվել թիմը հումանիտար կրթություն ունեցող, բնագիտական կրթություն ունեցող ու background են որ ունեն, շատ դեպքերում կարող է եւ չհամապատասխանել, բայց հենց սա է, որ հետաքրքրությունը ունենալով IT ոլորտի մեջ, ՏՏ ոլորտի մեջ, իրենք կարողացել են այդ գտնել այդ աշխատանքը ու այստեղ արդեն գալիս է թիմի համընդհանուր ուսուցումը, mutual learning, այսինքն եթե դու ուրիշ ուղղվածության կրթություն ես ունենում, թիմով գալով աշխատելով, օգտատիրոջը ճանաչելով, միգուցե կես տարի հետո քո հմտությունները լրիվ փոխվում են։ Այդ նույն ուժեղ leadership skill-եր ունենալը, հաղորդակցության հմտություններ ունենալը, product-ը լավ ճանաչելը, անգլերեն մի լավ արտահայտություն կա, լինել tech savvy, այսինքն տեխնոլոգիաներից, ինովացիաներից շատ տեղյակ լինել, հայերեն ասում են, որ պրպտողա ամեն ինչից տեղյակ է, չէ՞, որ ամեն մեկը ինչ-որ միտես բարեկամ կամ հարևան ունենում է, որ ամեն ինչ հասկանում է, միանգամից իրան են խնդրում, որ օգնի, հիմա մեր դեպքում էլ է tech savvy լինելն է, շատ կարևոր։ Այո, Անի ջան, թիմում մենք ձեր թիմում user success թիմում պատմեցինք հաջողության պատմություններ, խոսեցինք հմտությունների մասին, բայց գիտենք, որ օրը դրանով չի ավարտվում ձեր թիմում եւ աշխատանքի բերումով եւ շատ բնականon աշխատանքի բերումով ունենում ենք նաեւ անհաջողություններ, հա? Ընթացիկ իհարկե բախվում ենք անհաջողությունների եւ մեր ոլորտում, ինչ որտեղ ՏՏ ոլորտում, ինչպես եւ մեր հիմնադիր տնօրենն էլ է սիրում ասել շատ հաճախ, ուրեմն failure-ները, այսպես ասած, կամ անհաջողությունները ինչ-որտեղ պահանջված են, որպեսզի զարգանանք, որպեսզի ավելի առաջ գնանք, որպեսզի ավելի լավ product ստեղծենք։ Հիմա ես կուզեի քեզ խնդրել, որ մեզ պատմես, եթե ինչ-որ անհաջողություններ եղել են, որը կարող ես կիսել, կամ ընդհանրապես անհաջողություն եզրույթի մասին ձեր թիմում ինչ մտքեր կան, ինչ առնչվածություններ ա եղել։ Անհաջողությունները ինչի են բերում։ Անհաջողությունները բերում են էլի համընդհանուր ուսուցման, այսինքն եթե ինչ-որ մեկը ձախողում է, թիմի մնացած անդամները ուղղակիորեն սովորում են թիմի անդամից։ Ու ինչպես նշեցիր, հիմնադիր տնօրենը միշտ սիրում ասել դա, որ failure-ները, ձախողումները, դրանք ոնց որ ամաչել պետք չի դրանցից, այլ հակառակը պետք է մատնանշել ու սովորել դրանցից ու մեր պատերից մեկի վրա օֆիսում հենց որտեղ որ մենք ենք նստում, մի արտահայտություն կա think, fail ու succeed, այսինքն մտածիր, ձախողիր ու հետո հաջողիր։ Ու չգիտեմ, հենց մեր պատերի մոտա դա մենք նայում ենք դրան եւ օգտագործում ենք, բայց իրականում առօրյայում լինում են շատ failure-ներ ու հենց հիմա կոնկրետ ինչ-որ մեկը չեմ կարող հիշել ու մատնանշել, բայց միշտ պետքա հնարավորություն տալ եւ մենք խոսենք ընդհանուր application-ի մասին, product-ի մասին, կարող է գծենք, բայց հետո օգտատերը մեզ գծենք flow-ն ունենանք, բայց հետո օգտատերը մեզ feedback-ների շնորհիվ հասկացնի, որ չէ, flow-ն իր համար պարզ չէր, չգիտեմ, այս կոճակը որ ստեղ դրել ենք, գույնը շատ բան էր։ Անի ջան, կնկարագրես flow ասելով ինչի նկատի ունես։ Աշխատանքային process, այսինքն մենք A կետից մինչև B կետ ոնց ենք գնալու հասնենք ու օգտատիրոջը ինչ product ենք ներկայացնելու։ Որտեղ դու սեղմում ես այս կոճակի սեղմելու հետևանքով ինչա տեսնելու user-ը, ինչա տեսնելու օգտատերը։ Ու պատկերացրեք, որ ամեն մի նոր product-ի մաս launch անելուց մեր թիմը, user success թիմը առաջիններից է, որ իմանում է դրա մասին, որովհետև առաջին հարցը հենց մեզ է հղվելու ու հարցնելու են, թե ինչու է սա փոխվել կամ ինչի սա էլ չունեք կամ ինչ եք էլ ունենալու։ Այս հարցերը բոլորը ոնց որ մեր think, fail ու succeed-ի հետևանքով միշտ նույնից ենք առաջնորդվում։ Այո, ճիշտ է։ Մի հարց, որ մեզ են ուղղում, ինչ մոտեցում եք ցուցաբերում կամ ինչպիսի աշխատանք եք տանում դժգոհ հաճախորդների հետ։ Մենք սիրում ենք մեր դժգոհ հաճախորդներին, ասենք ինչու։ Մեր դժգոհ օգտատերերը ավելի շատ բան են մեզ պատմում application-ի մասին, հավելվածի մասին,
քանց եթե օրինակ մենք ստանանք շնորհակալություն ձեր հավելվածի համար արտահայտությունը, չէ՞։ Իհարկե շոյում է ամեն անգամ մեր ականջը, երբ որ լսում կամ կարդում ենք դա, բայց երբ ջղայնացած կամ վրդովված հաճախորդա լինում, օգտատերա լինում, մենք միանգամից հասկանում ենք հետ գնալով նախադասությունը think, fail, succeed, ուստեղ տեսնենք որ կտորում ենք մենք կաղացել, կարողանանք հետ գնանք ու մեր թմերին, մեր external թիմերին կարողանանք օգնել, որպեսզի իրանք փոփոխություններն էլ նույն ձևի անեն։ Դրա համար այս դեպքում մեր օրը առանց այդպիսի օգտատերերի էլ օր չի։ Դրա համար մենք սպասում ենք ու այստեղ ամեն անգամ մենք share ենք անում, նույնիսկ եթե ես չեմ տեսել այդ հաճախորդի գրվածը, անպայման թիմում ունենք տեղ, որտեղ share ենք անում, որ տեսնենք ու շատ տարբեր է, մշակութային այնքան տարբեր է, մենք այդքան լեզու ենք սպասարկում ու օգտատերը այնքան տարբեր է, կարող է, չգիտեմ, մշակութային տարբերությունից ելնելով մեկը գրի մեզ մի ամբողջ պարագրաֆ իր բողոքի մասին, իսկ մեկը ուղղակի գրի այնքան վատնա կամ, չգիտեմ, էս փոխեք, այդ մի նախադասությունով ինքը արտահայտի այդ զայրույթը եւ այլն եւ այլն։ Այս վատերի մասին խոսալուց իհարկե շատ լավն էլ կան։ Անի ջան, քանի որ ներկայացրեցի, որ որևէ արձագանք, որ ստանում եք օգտատերերից, դա ուղղորդում եք համապատասխանաբար ինչ-որ մյուս թիմերին, մի հատ այդ ընթացքի մասին կարող ես համառոտ պատմել, թե ինչ համագործակցություն ունեք կամպանիայում մյուս թիմերի հետ, եւ ասեմ ինչու եմ այս հարցը հարցնում, որովհետեւ մի քիչ ավելի པարզ կդառնա մեր լսարանի համար, թե ընդհանրապես գործառույթները որոնք են ձեր թիմի։ Ուրեմն միջազգային շուկայում սկսեմ արտահայտություններից, որ համացանցում էլ կարդալով դուք կարող եք նկատել, customer support եւ customer success արտահայտություններն են ու թիմերն են, որոշ կազմակերպություններ բաժանում են այդ երկու թիմերին, մեր դեպքում այդ երկու թիմը աշխատում է միասին համալրված user success թիմի ներքո։ Ինչ է իրանից ներկայացնում, customer support թիմը հաճախորդի սպասարկումով ավելի ներկայացնում է իրանից reactive գործողություն, այսինքն դու երբ որ օգտատերը քեզ գրում է, դու միանգամից պետք է իր հարցին պատասխանես, հարցի լուծումը տաս, եթե վրդովված է բացատրես ինչու է այդ ամեն ինչը կատարվել, եթե փոփոխություն արվել, ինչու ենք այս փոփոխությունը արել եւ սահմանված ժամանակում, այսինքն product-ի որոշված ժամանակով կազմակերպության տալ օգտատիրոջը պատասխան։ Մյուս կողմից customer success-ն էլ ավելի proactive գործ է անում, որովհետև արդեն research է անում, data-ն է check անում, օրինակ մեր այս վերջերս արդեն մի տարուց ավել մենք ունենք help center-ը, դա ինքնասպասարկման մեր գործիքն է, որտեղ առանց սպասելու customer support-ը քո հետ կապի դուրս կգա, թե չէ, դու կարող ես այցելել, իմիջիալոց այդ հղումն էլ կարող ենք վերջում թողել Արփինե ջան, որ ներկայանան, տեսնել, թե օրինակ հաճախ տրվող հարցերը որոնք են, չսպասել, թե երբ քեզ կպատասխանի թիմի անդամը, կարող է ժամային գոտին տարբեր լինու, այդ ժամանակ քեզ դու շատ արագ ուզում ես հարցի պատասխան ստանալ, միանգամից մտնել եւ այն բոլոր ինֆորմացիան, որ այնտեղ գրված է, հաճախ տրվող հարցերի FAQ-ների, այնտեղից կարդաս։ Ու լինում է նաեւ առավոտյան, որ գալիս ենք աշխատանքի, մեյլերը ստուդիելուց տեսնում ենք, որ գրում են user-ները, վայ, մենք ձեր help center-ից օգտվեցինք ու հարցերի պատասխանը ստացանք, նույնիսկ չսպասելով, երբ դուք մեզ կպատասխանեք։ Այսինքն, այս դեպքում էլ ամբողջ աշխարհն է ինձ թվում է գնում self-service tool-երին, ինքնասպասարկող գործիքներին։ Այո, բայց դա չի ենթադրում, որ ձեր թիմը աշխատազուրկ է դառնալու, քանի որ դա միակ գործը չի, որը դուք անում եք, ու հենց սա ասելով ես ուզում եմ իմ հաջորդ նշած հարցը քեզ ուղղեմ, որը որ հենց ձեր թիմի աշխատանքի հետ է կապված, որ միայն օգտատերերին աջակցելով չէ, որ թիմը զբաղված է, ուզում եմ օրինակ բերել 2019-ի WCIT կոնֆերանսը, որը որ տեղի ունեցավ Երևանում, շատ կարևոր իվենթ մեր երկրի համար, եւ լավագույն օրինակներից է ինքը, երբ ամբողջ թիմը այդ ընթացքում նաեւ զբաղված էր ու ես անձամբ եւս առիթ ունեցա թիմի հետ շփվելու, թեկուզ եւ մենք նույն թիմ չենք համարվում, այ կխնդրեմ այդ օրերի մասին պատմես, թե ինչ տեսակ զբաղվածություն ունեին այդ օրերին, ինչով էին զբաղվում։ WCIT-ին մեր թիմի համար առաջին փորձն էր հաճախորդի հետ, օգտատիրոջ հետ օֆլայն շփում հաստատելը,
ու նորարարությանը ծանոթանալ ընդհանրապես, քանի որ մենք չենք սահմանափակվում Pixart-ով ու մենք էլ անձամբ սովորեցինք լիքը ուրիշ պրոդուկտների մասին, ինովացիաների մասին, գտնվելով WCIT-ում, բայց այդ ժամանակ շատ հետաքրքիր էր նայել կողքից թիմը ոնց է աշխատում օֆլայն ռեժիմով, այսինքն հենց տետ-ա-տետ հաճախորդի հետ խոսելով, որովհետև մի մասը հաճախորդների եւ ովքեր որ մեր բուսին էին մոտենում, միգուցե եւ ընդհանրապես տեղյակ չէին Pixart-ին ու պատկերացնում եք թե զրոյական կետից ինչպես պետք է սկսել եւ ներկայացնել Pixart-ը, քանի որ այն օգտատերը, որ գալիս է քեզ մոտ, մեծ մասամբ արդեն հավելվածը քաշած է լինում, օգտագործած է լինում եւ ինչ-ինչ հարցեր է ունենում, կամ ուղղակի կարող է հարցնել ինչ է Pixart-ը։ Այս դեպքում մենք փորձեցինք հենց այդ help center, որ ունենք, self-service գործիքը, մենք դառանք self-service գործիքը, մենք Այո, եւ live էիք արդեն դա ներկայացնում։ Այո, live ենք ներկայացնում։ Պրոդուկտն ենք ներկայացնում, հասանելիությունն ենք ներկայացնում եւ շատ հետաքրքիր experience էր նաեւ, երբ որ պրոդուկտին շատ լավ ճանաչող մարդիկ էին մեզ մոտենում ու խորհրդային հարցեր էին տալիս, մենք էլ էինք մտածում, ինչ լավ է, որ մենք sense հարցեր ենք ստանում ու հետագայում կարող ենք այդ feedback-ը, այդ արձագանքը տեղափոխել պրոդուկտի թիմ։ Այս դեպքում տեխնիկական աջակցությունը գործառույթի մի մասն է կազմում, մյուս մեծ մասն էլ կազմում է հենց այդ արձագանքը փոխանցել համապատասխան թիմերին։ Այո, եւ դրա համար անհրաժեշտ է ծանոթ լինել ոչ միայն պրոդուկտին, այլ նաեւ ծանոթ լինել թիմերին, ամբողջ կամպանիայի թիմերին եւ գործառույթներին ծանոթ լինել, չէ՞, որը նշանակում է կրկին անգամ կարող ենք հաստատել, որ user success team-ի անդամ լինելը ենթադրում է ավելի ծանոթ լինել թե պրոդուկտին, թե կամպանիային եւ ավելի հստակ կարողանալ որոշել թե որ ուղղությամբ են հիմա հստակեցնում իրենց մասնագիտությունը, ճիշտ է։ Անի ջան, որ խնդրեմ, customer service, որը որ հաճախորդի սպասարկումն է բառացի թարգմանած եւ շատ հին ժամանակներից է եկել, ոնց որ նշեցի, հա։ Եվ user success-ը, որը որ հիմա մենք IT ոլորտում ենք դա այդպես անվանում, կարող ես համեմատել իրար հետ, տարբերությունները նշել։ Երկու փաստը որ նշեցի, proactive եւ reactive լինելը, customer support ավելի reactive է իր գործունեությամբ եւ success-ը ավելի proactive է եւ նաեւ երկու փաստար կնշեմ, այստեղ գործարքային եւ հարաբերություն հաստատող թիմերն են։ Գործարքային, այսինքն այդ պահին դու օգտատիրոջդ հետ գործարք ես անում, հարցին պատասխանելով, տեխնիկական աջակցություն տրամադրելով եւ իսկ ինչ է նշանակում հարաբերություն հաստատել օգտատիրոջդ հետ, չէ՞, ունենալ իր loyalty-ն, արդեն վստահում է քեզ քո օգտատերը ու ցանկացած հարցի դեպքում դու միջև վերջ քո օգտատիրոջ հետ մնում ես, իր հարցերը բավարարում ես, պատասխան ես տալիս ու արդեն քեզ մոտ գալիս է դրանից այդ օգտատերը քեզ ավելի շատ feedback կտա, քեզ ավելի շատ արձագանք կտա քո պրոդուկտի համար, քան այն մյուս թիմին, բայց մեր դեպքում գործառույթը նույնն է, այսինքն մի թիմը անում է այդ երկուսն էլ, այսինքն մենք համ տեխնիկապես ենք աջակցում պրոդուկտին, համ նաև արձագանքով, գիտելիքները շատ ավելի շատացնելով այս դեպքում։ Այո, ճիշտ է։ Ուզում նաև մի բան նշել էմպաթիայի մասին, որ խոսեցի արդեն դրա մասին, բայց էմպաթիան էլ շատ կարևոր է հասկանալ ինչի է այդ պահին օգտատերդ քեզ այդ տոնով գրում, այսինքն տոնով հաշվի առնում, թե ինչ տոնով պատասխանում քո օգտատիրոջը, նույնիսկ դու եթե ամբողջ օրը ունեցել ես վատ օր, բայց այդ օգտատերը չգիտի դրա մասին, դու ունես tone of voice-ը, սահմանված tone of voice-ը, որով դու պետք է շփվես քո օգտատիրոջ հետ։ Ու սա ընդհանրապես հարթակների տարբերությունի հետ կապված չէ, այսինքն եւ offline եւ online ռեժիմով օգտագործվում է, offline-ի դեպքում հələ ավելի շատ, որովհետեւ արդեն այստեղ ժեստիկուլյացիան առաջ գալիս, չէ՞, Այո, իհարկե։ Իսկ on-line-ում դու չունես այդ հնարավորությունը, տեսեք հիմա ես ոնց եմ ձեռքերով ձեր հետ խոսում ու բացատրում, իսկ այդ դեպքում դու չունես, դու ունես բառերի հնարավորություններ ու քո բառերն էլ արդեն լեզվամշակութային տարբերությունների առաջա չէ կանգնում, որովհետեւ մշակույթն է շատ լավ պետք է ճանաչես քո օգտատիրոջ, միջև գրելը բարև, շնորհակալություն քո feedback-ի համար եւ այլն եւ այլն։ Այս դեպքում էմպաթիայով պետք է մոտենաս ցանկացած օգտատիրոջ ու ունենաս exceptional մոտեցում, այսինքն բացառիկ customer support ունենաս ամեն օգտատիրոջդ համար։ Դուք ունեք ինչ-որ տես բառեր սահմանած կամ ձևաչափեր պատասխանների, որոնք տես թիմով ունեք, այս գրքույկ, որին դիմեք, ասեք, այ հիմա ես եմ պատասխանում։ Եվ դա թարմացնում եք ընթացիկ ենթադրում եմ համապատասխանաբար։
unified ձևով ենք հավաքել, այսինքն հավաքել ենք ու թարգմանել ենք այն բոլոր լեզուներով, որոնցով support ենք անում։ Այս պահին նաև նշեմ, որ 5 լեզվով ենք support անում, անգլերեն, ռուսերեն, չինարեն, ճապոներեն եւ իսպաներեն։ Պատկերացրեք, օրինակ իսպաներենի վրա բերեմ օրինակը։ Իսպաներենը բացի Իսպանիայից Լատին ամերիկյան բոլոր մեծ մասը երկրների օգտագործում է իսպաներենը ու այդտեղ մշակութային տարբերություն կա նաև բառապաշարային, այսինքն մեր թիմի մասնակիցները շատ լավ պետք է հասկանան Իսպանիայի իսպանախոսին ինչպես պատասխանել եւ Լատին Ամերիկայի, որովհետեւ հենց այդ դեպքում էլ հարցերը նույնիսկ տարբեր են լինում։ Ես լինելով չինարենի մասնակից հենց կարող եմ փաստել հենց Չինաստանի տարբեր նահանգների չինարենն է տարբեր, այսինքն դու չես կարող շեղվել ու խոսել ամեն մեկի հետ, դու արդեն ֆորմալ քո լեզուն ես, քո tone of voice-ն ես պահում։ Իրականում, այսինքն լեզուն իմանալը ոչ թե ենթադրում է, որ դու թարգմանում ես միտքդ, այլ ավելի ճիշտ հաղորդակցվում ես այդ լեզվով։ Լեզվի քերականական եւ բառապաշարային իմացությունը բավարար չի, որպեսզի դու կարողանաս ճիշտ հաղորդակցվել, այլ պիտի իմաստային եւ մշակութային տեղայնացումները եւս տիրապետեն։ Բավականին դժվար գործ է։ Եվ այս դեպքում արտահայտություն, որը բոլորին հայտնի է կարծում եմ, the customer is always right, այսինքն Կատերը հաճախորդը միշտ ճիշտ է։ Իրականում շատ հարցեր ու դիլեմաներ արդեն կան սրա շուրջ, արդյոք դա ճիշտ է թե չէ։ Իրականում կուզեի նաև մեզ լսողներից էլ իմանալ, արդյոք իրանք համարում են, որ customer-ը միշտ ճիշտ է թե չէ։ Կարող եք դա միանգամից կոմենտել իմանանք, որովհետև մի բանը չափսը բոլորին արդեն ֆիտ չի անում, չէ։ Այս դեպքում կարող ենք ասել, որ եթե քո հաճախորդը քեզ ասում է, որ սխալ ես անում, ճիշտ չես անում, դու արդեն պետք է դիտարկես այդ ամեն ինչը ուրիշ տեսանկյունից։ Գալ սկզբնաղբյուրից, իհարկե ընդունելով, եթե օրինակ ինչ որ failure ա եղել, ընդունելով քո failure-ը եւ առաջ շարժվելով։ Այս դեպքում օրինակ արտահայտություններ, thank you for your feedback, շնորհակալություն ձեր արձագանքի համար, կարող է շատ դեպքում շատ ռոբոտիկ չէ հնչել, որ նույն բանը բոլորին գրում ենք, բայց միգուցե այդ դեպքում ինքը ինչ-որ feedback-ա share արել ու դու կարող ես այդ ամեն ինչին ասել շնորհակալություն, մենք լսեցինք ու համապատասխան միջոցներ կձեռնարկենք։ Միգուցե քո ձեռնարկած միջոցները 5 րոպեից չեն լինելու, 3 ամսից են լինելու, բայց շատ կարևոր է, որ օգտատերը հասկանա, որ դու լսել ես նրա ձայնը, դու լսել ես նրա խնդիրը։ Եվ որ էկրանի մյուս կողմում հենց մարդը նստած է պատասխանողը, չէ՞։ Անի ջան, մեզ Լիդա Գասպարյանն է հարց ուղղել, իսկ surveys հավաքում եք, որ անկեղծ feedback ստանաք օգտատերերից եւ բարի երեկո, ասում է Լիդան։ Մերսի Լիդա ջան հարցի համար։ Լիդա ջան, մերսի հարցի համար։ Այդ survey-ներով այս պահին զբաղվում է customer insight team-ը։ Survey-ներ է ուղարկում տարբեր կոհորտներով user-ների ու survey-ների ընթացքում համոզված եմ շատ զավեշտալի դեպքեր են լինում ու հենց survey-ները օգնում են survey պատասխանները product-ին տալով ճանաչել ով է մեր օգտատերը, տարիքային միջին ցենզը, սերը, հետաքրքրությունները, քանի որ այն feed-ը, որ մենք լրացնում ենք, այսինքն դուք մտնում եք Pixart-ում տեսնում եք բազմա տեսակ նկարներ, այդ feed-ը ամբողջովին լցվում է ձեր իսկ հետաքրքրություններով, այսինքն եթե ես շատ եմ սիրում կանաչ գույնը ու տրենդը գնում է կանաչ, ես կանաչ ուղղակի օրինակ բերեցի, գույնը, կապույտ, կարող ենք դες K-pop-ից խոսել, չէ։ Այո։ Եթե K-pop, օրինակ K-pop-ը շատ trendy է ու եթե K-pop-ից խոսում են ու survey-ի ընթացքում user-ների մեծամասնությունը ասում են, որ ուզում են տեսնել K-pop-ի content, դրանք կարող են լինել երգիչներ, սերիալները կորեական կամ չգիտեմ ուտեստները եւ այլն, ապա feed-ը ըստ դրա արդեն թարմացվում է ու այստեղ survey-ները շատ մեծ insight-ներ են իրենց մեջ պարունակում։ Մերսի Անի ջան։ Մի հարցել, ես էլ հարցեր ունեմ, բայց անխղճություն կլինի, որ ես խոսեմ միայն, ուրեմն փոխանցում հաջորդ հարցը, կպատմեք կապված է նախորդ հարցին, կպատմեք ամենազավեշտալի դեպքը, որ թիմում հիշում եք։ Ամենազավեշտալի կարող է օգտատերից ինչ-որ հաղորդագրություն են ուղարկել, որը թիմով մեկ ուրախացրել է ձեզ։ Բայց կամ ուրիշ մի բան։ Երևի թե բանուն ազգանունի
ների պահը շեշտեմ, մենք թիմում ունենք երկու Անի Գրիգորյան, ես եւ թիմի մյուս Անի Գրիգորյանը, ու շատ դեպքերում այս internal communication-ների ժամանակ ներթմային այս ժամանակ դեռ ավատարներ մենք չէինք դրել ու շատ դեպքերում լինում էր, որ ինձ գրելու փոխարեն այն մյուս Անին էին գրում, հետո ինձ էին գրում, այդ սկզբի զավեշտալի մի քանի դեպքեր եղել է, որ թիմում հա հիշում ենք ու ծիծաղում ենք, բայց ընդհանուր առմամբ մեր օգտատիրոջ հետ երբեք չես ծխրի, որովհետև ասում եմ այդ screenshot-երը բոլորը մեր բանում գրադարանում մենք պահում ենք ու ժամանակ առ ժամանակ իրականում ամբողջ company-ին, ամբողջ կազմակերպությանը ներկայացնում ենք user-ների, մեր հաճախորդների review-ները կամ այն նամակները, որ զավեշտալի դեպքեր է, այսինքն այն նույնիսկ bad comment-ները, որ մեզ գրում են, որ company-ն էլ տեղյակ լինի այդ ամեն ինչից։ Ժամանակ առ ժամանակ, քանի որ մենք այդ ամբողջ ինֆորմացիան մենակ մենք ենք տիրապետում, այդ ամբողջ ինֆորմացիան ժամանակ առ ժամանակ տրամադրում ենք մյուս թիմերին, որ իրանք էլ իմանան։ Ես հիշում եմ, որ դու ինձ մի պատմական ակնարկ էի պատմել մասնագիտության հետ, հենց ձեր ոլորտի հետ կապված։ Հուշեմ, ուզեմ որ պատմես դա Selfridge-ի հետ կապված։ Selfridge-ը, հա, Selfridge-ը շատ լավ պատմություն է, որը կխնդրեմ պատմես Անի ջան։ Այսպեսի customer is always right, բոլորս գիտենք այդ արտահայտությունը, բայց չգիտենք, շատերս երևի չգիտենք որտեղից է գալիս։ 20-րդ դարի սկզբից սկզբում է ապրել Selfridge-ը, անգլիացի ձեռնարկատեր է եղել ու մեծ խանութների, մոլերի, department-ների տնօրեն է եղել ու ինքն է առաջին անգամ ասել customer is always right արտահայտությունը ու արդեն 100 տարուց ավել մենք այդ արտահայտությունը օգտագործում ենք ամեն կազմակերպություն յուրովի, բայց նաև Selfridge-ի կենսագրականի մեջ ինչն է հետաքրքիր, որ հիմա Selfridge-ը այնքան է գնահատել customer-ի բավարարվածությունը, satisfaction-ը ու իր ուրախ լինելը, ուրախ գտնվելը իր խանութներում, որ 20-րդ դարի սկզբից պատկերացնում եք այնտեղ մարդիկ ձիերով են տեղափոխվել միտեղից միտեղ ու ինքը հենց առաջինն է եղել, որ խանութներում իր խանութների դիմացը բանը օծանելիքի սպրեյեր ա դրել, որոնք ավտոմատ չեն եղել այդ ժամանակ, հիմա են ավտոմատ, բայց ժամանակ առ ժամանակ ցանել են, որպեսզի հաճախորդը երբ որ մտնում է իր խանութ, միանգամից տպավորությունը դրսի ու ներսի տարբեր լինի ու հաճախորդը չուզի գնա ընդհանրապես այդ խանութից։ Իրականում նաև այս հոտը ինքը կապում է ձիերի գարշահոտությունից զերծ մնալու համար, այսինքն որ այդ նույն հոտով խանութի մեջ լինի, բայց հիմա հիշենք 21-րդ դարի մոլերի ու խանութների պատմությունը, այսինքն երբ որ դու մտնում ես խանութ ու տեսնում ես, որ լավ հոտ է գալիս, սպասարկումը հիասքանչելի, նույնիսկ եթե դու ոչ մի բան չես գնում այդ խանութից, դու գալու ես տուն ու ասես բան, բարի խոսքը չէ, շեր անես, ասես գնացի շատ լավ, շատ սպասարկեցին եւ բայց դա էլ պետք չէ չափը անցնել, այսինքն պետք է նաեւ օգտատիրոջը թողել, որ այսինքն նույն ձևի, երբ որ դուք կգաք ու կօգտագործեք մեր հավելվածը, մենք հենց ձեզ միանգամից չենք ասի, վայ բարի ձեզ, ինչով ձեզ կարող ենք օգնել, մենք կթողենք ինչ-որ ժամանակ, որ դուք կարողանաք բացահայտել ինչ է Pixart-ը ու արդեն հարցերի դեպքում կգտնեք մեզ, հավատացած եմ, որ հաստատ կգտնեք էլի մեզ։ Այո, խոսքը վերաբերմունքի մասին է ու ես ինքս որպես ասենք կողքից գնորդ, հա, որպես գնորդ կողքից կարող եմ ասել, որ այն խանութը, որտեղ որ վաճառողը անմիջապես է մոտենում քեզ եւ հարցում թե ինչով կարող օգնել, ես շատ ավելի տենց հետ եմ պահում ինձ եւ անկախ ինձից ուզում եմ ասել, որ ոչ մի բան պետք չի, քան թե այն խանութը, որտեղ որ վաճառողը ինձ առիթ է տալիս թեկուզ 1 րոպե, 2 րոպե մի հատ շրջան, որ հասկանամ ինչով կարող են ինձ օգտակար լինել, հետո, այսինքն այդ վերաբերմունքի պահը, ինչպես որ նշեցիր, շատ զգայուն, միևնույն ժամանակ շատ կարևոր պահ է, չէ՞։ Մի հարց ունեմ, հաջող կանես, ասի։ Այն նույն data research-ները, որ փաստարկները թվում են, նաև կա մի հետաքրքիր փաստ, որ եթե հաճախորդը հավանում է քո product-ը, 20-ից ընդամենը 11-ը կխոսա դրա մասին։ Իսկ եթե հաճախորդը չի հավանում քո product-ը օգտատերը, 15 հոգին կխոսի դրա մասին, այսինքն դու bad feedback-ը շատ ավելի շատ կտարածվի, քան լավը, հենց որ դա հաշվի առնելով մենք միշտ չենք, որ հաճախորդին օգտատիրոջը պետք է թողենք, որ ինքը կարողանա բացահայտի product-ը։ Ներկայությունները շատ են, վստահ եմ կարող ես այսպես երկար նշել։
Բայց ես կուզեմ առիթ տալ մեր ներողություն։ Customer support team-ը support service-ը օգտատերը շատ ավելի շատ է հիշում, երկար է հիշում and support-ը որ դու իրան ցուցաբերում ես service-ը, քան գինը, product-ի, որ դու առել ես։ Իսկ դա էլ է շատ կարևոր։ Կարող է գնի մասին մոռանա, եթե թանկ եղավ, կարող է ասի, բայց ասի ինձ լավ սպասարկեցին, որ չեմ ափսոսի, որ այս գումարը ծախսեցի, օրինակ։ Կարևոր գաղտնիք բացեցի, Անի ջան։ Ուրեմն մի հարց ունենք Մարիամ Գրիգորյանից։ Բարև ձեզ, բարև Մարիամ ջան։ Աշխատանքի ավտոմատացման ինչ գործիքներ եք օգտագործում, կանխավ, շնորհակալ եմ։ Մերսի հարցի համար։ Օրական մենք ստանում ենք 1700-ից ավել պատանվում այդ թիվը, բայց մոտավորապես 1700-ից ավել email-ներ, review-ներ, suggestion-ներ user-ների կողմից տարբեր channel-ներից ու դրա մեծ մասը ավտոմատիզացված ձևով է, այսինքն auto reply գնալով user-ին, user-ը ստանում է իր հարցի պատասխանը, այնտեղ տարբեր մեթոդներ են կիրառվում եւ երկրորդ փուլը, որին մենք անցնում ենք, արդեն շատ ինտենսիվ բոտերն է, ամբողջ աշխարհը բոտերի օգտագործումը բոտերի շատ դրական արդյունք է տալիս, որը չի ենթադրում, որ ինչ-ինչ չափով մարդկային շփումը օգտատիրոջ ու թիմի միջև կանգնում է, այլ այն հարցերը, որոնք կարող են բոտի միջոցով տրամադրվել, առաջին ոնց որ թաչով կարող ես բոտով դու խոսել, հետո արդեն խնդրես, որպեսզի քեզ հետ հաճախորդների սպասարկման մարդ խոսի քեզ հետ։ Իսկ այդ բոլոր ավտոմատիզացիաները մենք անում ենք բալանսավորված ձևով։ Շնորհակալություն, շատ լավ պատասխան եք դուք հակիրճ եւ խոսելով հակիրճի մասին մենք քիչ ժամանակ ունենք, մի 5 րոպե, բայց կարող ենք դեռ ես անձամբ շատ հարցեր ունեմ նախատեսած քեզ համար, Անի ջան, բայց կուզեմ քեզ ուղղել այս հետեւյալ հարցը, որ Լիլա Գասպարյանն է մեզ հարցնում եւ ինքն էլ նշում է վերջին հարց։ Ամենաշատը որ արժեքն է գնահատում Pixar-ում։ Pixar-ում որպես աշխատող։ Ինձ թվում է Pixar-ում որպես ընդհանուր Pixar-ը որպես կամպանիա եւ ինչն են գնահատում ընդհանրապես։ Կարող ենք միասին պատասխանել։ Այ առաջինը դու Իմ մենեջերը շատ հաճախակի շեշտում է ու ես լիովին կիսում եմ դա իր հետ, դա կրեատիվ լինելն է, այսինքն լինել ստեղծագործ մտածելակերպ ունենալ, քանի որ հենց հավելված է իրանից այնքան ստեղծագործ է, այնքան նորարարություններ կա իր մեջ, որ հավատացած եղեք, որ ամեն օրը նոր learning է ու հենց օրեր առաջ արտահայտություն էի նայում հայերենով ուզում էի գտնել այդ արտահայտությունը lifelong learning-ը, որը հայերենով ցկյանս ուսումնառություն է, շատ հետաքրքիր ու սկսելու եմ ես օգտագործել այդ արտահայտությունը հայերենով։ Այդ ցկյանս ուսումնառության մասին է, որ դու չես կանգնում քո տեղը, դու միշտ սովորում ես ու Pixar-ը ու այս գործը, user success-ի գործը քեզ միշտ հնարավորություն է տալիս նոր բան սովորելու։ Ու կարծում եմ այս տարվա ամառն էլ 2020-ի ամառը շատերը ասում են, չեղել ենք համարում մեր բոլոր պլանները ամառ չի լինելու, բայց միգուցե եւ հենց այս ամառը քեզ համար շատ լավ հնարավորություն է, որ դու նոր բան սովորես ու քո ուժերը նոր ասպարեզում փորձես, որովհետեւ հենց այդ նույն փորձառությունը, որ ես եմ ունեցել, ես չէի կարող պատկերացնել, որ IT ոլորտում կաշխատեմ։ Այսինքն գալով այն հետաքրքրությունը, որ ես ունեցել եմ, չեմ մտածել, որ կարող է դա իմ հոբից դառնա իմ աշխատանք, բայց այս դեպքում տեսեք, որ դարձել է, հենց որ ես բոլորիդ encourage եմ անում, որ այս տարի թող ամառնել, ով որ արդեն դասեր չունի կամ ավարտել է կամ փորձում է ինչ-որ նոր ծրագիր, նոր ուղղություն վերցնի, անպայման հետաքրքրվեք, համացանցը լիքն է ինֆորմացիայով, իրականում այնքան լիքն է, որ մի ինչ-որ տեղ էլ չես կարողանում կողմնորոշվել, թե որն է քեզ պետք, այնքան քեզ շատ ինֆորմացիա է տալիս։ Կարող եմ օգնել նույնիսկ, եթե ինչ-որ հարցեր կունենաք, հղումներից բացի են, որ մենք կավելացնենք live-ից հետո, կարող եք գրել անձնական նամակով կպատասխանենք, ես էլ Արփինեն էլ համոզված եմ։ Ու մի մոռացեք ստուգեք post-ing-ը, միգուցե եւ հենց այն qualification-ները կամ հմտությունները, որոնք դուք մտածում եք, որ ամբողջովին չեք համապատասխանում mass-ամբ եք, բայց կարող եք փորձել ձեր ուժերը, կխնդրեմ, որ ուղարկեք ձեր CV-ները, մի շաբաթվանից հենց սկսելու ենք նայել ու հենց կարող է դուք լինեք մյուս user success team-ի անդամը։
Այո, շատ քաջալերելի եւ շատ կարեւոր հայտարարություն արեցի, Անի ջան, ասեմ, որ ես լիովին համաձայն եմ քո պատասխանի հետ, որ Pixar-ում գնահատվում է այդ ցկյանս, ճիշտ եմ ասում։ Ցկյանս ուսումնառություն։ Ցկյանս ուսումնառությունը, շատ լավ, ես էլ սովորեցի lifelong learning, այո։ Այո։ Ուրեմն մեզ իսկապես բոլորիս, անկախ նրանից թե որտեղ ենք աշխատում, անկախ նրանից թե որ ոլորտում ենք աշխատում, եթե տրված է հնարավորությունը ավելին սովորելու եւ ինքնուսուցմամբ զբաղվելու, մասնավորապես այս դժվարին պահերին, այս անսովոր պահերին, արժի այդ հնարավորությունից, այդ առիթից օգտվել։ Իհարկե դա պարտադրանք չէ, եթե չեք ուզում տրամադրվել, չենք ուզում սովորել եւ չենք ուզում ավելին իմանալ ներկայությամբ եւ կենտրոնացնել ուրիշ ուղղության վրա ենք ուզում սևեռել, դա եւս վատ չէ, սխալ չէ, բայց այնուամենայնիվ սովորելը եւ ձգտումն ունենալ եւ բաց լինել, որ ավելին սովորել եւ տարբեր բաներ սովորել, ոչ միշտ նույն ուղղությամբ միայն, այլ հետաքրքրություններ ունենալ, դա մեզ մոտ եւս Pixar-ում բավականին քաջալերվում է եւ խրախուսվում է եւ ոնց որ Անին ասեց, ու կարծում եմ լավ կարող ենք սա կապել հենց user success team-ի հետ, որ դու իրականում այդ team-ի, չէ՞, իրականում այդ team-ի անդամ լինելով դու առաջինը որ շատերդ այդ հարցը ուղղել եք, թե ինչ հմտություններ կամ ինչ բնագծեր են հարկավոր, դա այդ գծերից ամենակարևորներից մեկն է, որ բաց լինես ավելին սովորելու, բաց լինես ավելին իմանալու, տարազան բաներ իմանալու նկատմամբ։ Ու ես կարծում եմ, որ Հաջան, նորից կներես։ Ինչու լինելու, այսինքն ինչու հարցը տալ։ Ինչու լինելու, հա։ Այո։ Հա, իսկապես եւ նման սովորելու ձգտումն ունենալով մենք կարող ենք ավելին հասնել եւ կարող է այնպիսի մի ոլորտի հետ առնչվենք, որի նկատմամբ մեր ունեցած հետաքրքրության մասին մենք անգամ տեղյակ չէինք, որ անձամբ ինձ հետ պատահել է եւ կարծում եմ, որ ՏՏ ոլորտը բավականին համապատասխան է այս մտքի հետ, որ ՏՏ ոլորտը թույլ է տալիս դուք նոր ապագա ձեզ համար տեսնեք, նոր մասնագիտություն ձեզ համար տեսնեք եւ այստեղ ուզում եմ կրկին անգամ Անի ջան, այսպես բարփակելով շնորհակալություն հայտնեմ բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությանը, որ նման նախաձեռնություն է սկսել, որը կոչվում է անկաշկանդ ուսուցում, կամ ոնց որ ես ավելի հաճախ եմ սիրում ասել edutainment, որի հարթակը տրամադրելով մասնագետ մարդկանց, ՏՏ ոլորտում աշխատող մարդկանց մեզ եւ մյուսներից լսարանում ներկաներին առիթ է ընձեռնում, որ ավելին սովորենք, որ ՏՏ ոլորտում ավելի խորանանք կամ իմանանք ինչ հնարավորություններ կան եւ ավելի հաջողակ ապագա կառուցենք։ Այնպես որ ինձ թվում է արժի այս նոտայով ավարտել, հա Անի ջան, ասել։ Այո, ես միանում եմ շնորհավորանքներին։ Շնորհակալություններին երևի, շնորհավորանք մեկ ուրիշ առիթով։ Շնորհակալություններին եմ միանում ու իրականում շատ լավ նախաձեռնություն է, բացի բոլոր թոքերը ու տարբեր ոլորտներ էին, տարբեր մասնագիտություններ ու ինքս էլ լիքը բան սովորեցի այս լայվերի ժամանակ։ Շատ շնորհակալություն եմ հայտնում հնարավորության համար ու իսկանը։ Այո, շնորհակալություն, ստեսություն բոլորին։ Ստեսություն։